Հայաստանի ազգային սիմֆոնիկ նվագախմբի հիմնադրման 20-ամյակին նվիրված բացառիկ համերգ աշխարհահռչակ դաշնակահար Լանգ Լանգի մասնակցությամբ։ Տոնական համերգը վերածվեց մշակութային նշանակալի իրադարձության, տասնյակ երաժիշտներից կազմված սիմֆոնիկ նվագախմբի յուրաքանչյուր անդամ իր գործիքով դառնում է մեծ երաժշտական պատմության մի մասնիկը։ Ջութակներից մինչև հարվածային գործիքներ, ամեն հնչյուն յուրովի է մասնակցում ներդաշնակության ծնունդին, նրա ձևավորմանը, աշխարհահռչակ արվեստագետների հետ համագործակցող միջազգային հեղինակավոր բեմերում հանդես եկող Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը վերջին 2 տասնամյակներում դարձել է տարածաշրջանի առաջատար երաժշտական կոլեկտիվներից մեկը։ Միջազգային կարիերայի համար 20 տարին դա ոչինչ է, որովհետև այսօր աշխարհում շատ նվագախմբեր կան, որ շատ լավ են նվագում, բայց ունիկալ նվագախմբեր, որոնք ունեն իրենց ձեռագիրը, կարծում եմ, եթե ինձ դուք հարցնեք ինչն է մեր ամենամեծ ձեռքբերումը 20 տարվա ընթացքում, դա որ մենք ունենք մեր հնչողությունը։ Երաժշտական կոլեկտիվն իրականացնում է նաև լայնամասշտաբ նախագծեր, մասնակցում կինոերաժշտության ստեղծմանը։ Սիմֆոնիկ նվագախումբը հանդես է գալիս ոչ միայն Հայաստանում, այլև արտերկրում, մասնակցելով միջազգային փառատոների, համագործակցելով հայտնի երաժիշտների հետ։ Կազմակերպում է նաև կարևոր մշակութային միջոցառումներ, դասական երաժշտության համերգներ եւ կրթական ծրագրեր երիտասարդների համար։ Նվագախումբը նաև հայտնի է իր կինոերաժշտության համերգներով, որտեղ կենդանի կատարմամբ ներկայացնում են նաև հանրահայտ ֆիլմերի սաունդթրեքներ։ Համերգի մեկնարկից առաջ կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարությունը պարգևատրել է ոլորտի միջազգային անվանի ներկայացուցիչների։ Անվանի արվեստագետները իրենց գործունեությամբ մեծ ներդրում են ունեցել հայ կատարողական արվեստի եւ հայ դասական երաժշտարվեստի տարածման գործում։ Իսկ սիմֆոնիկ նվագախումբն այսօր շարունակում է իր առաքելությունը, պահպանելով դասական երաժշտության լավագույն ավանդույթները եւ միաժամանակ բաց լինելով նորարարության համար։ Այն հարթակ է, որտեղ հայ երաժշտությունը հնչում է աշխարհի տարբեր անկյուններում, ներկայացնելով մեր մշակույթը նոր լույսի ներքո։ Քնարիկ Պետրոսյան, Գրիգոր Հովսեփյան, ժամը լրատվական։